Մարմարիկն այսօր վերջին հրաժեշտն է տալիս փոքրիկ Տիգրանին։ Սիրտ չունեն գյուղում։ Անվերջ ու անսկիզբ թվացող շարքով լուռ գլխիկոր քայլում են հարազատներն ու համագյուղացիները։ 20 օր տևած որոնումներից հետո մայիսի 24-ին Տիգրանին գտան գետում։ Լուրը ցնցեց բոլորին։ Գյուղում այդ օրը մարեց 2 տարեկան տղային ողջ գտնելու վերջին հույսը։ Ափսոսանքը հայտնելու բառեր չեն գտնում մարմարիկցիները։ Բոլորիս վիշտն է, բոլորիս համար ցավ է։ Իրանք մի ընտիր ընտանիք արժանի չէ, էս անցավ, չգիտեմ։ Բոլորս երազում էինք մենք, որ պետք է իրանց ասենց չտեսնեինք, արժանի չէր։ Ընդամենը 2 տարեկան։ Ոչ մի բան չհասկացավ էս աշխարհից, չգիտեմ։ Ամբողջ գյուղն է սգի մեջ։ Մարդկանց ականջներում դեռ զրնգում է պայծառ փոքրիկի ծիծաղը։ Դատաբժշկական փորձաքննության արդյունքները դեռ հայտնի չեն, հարցերն ավելի շատ են, քան պատասխանները։ Ընտանիքը չի հավատում, որ երեխան ինքն է ընկել գետը, բայց մի բան հստակ է՝ Տիգրանի բացակայությունը անասելի ցավ է մարմարիկցիների համար։